Երեխային գողացել են գնչուները, ցիգանները։ Գյուղացիները ասում են, որ գյուղ հաճախակի գալիս են գնչուներ առևտրի համար։ Ասում են, որ երեխայի անհետացումից 3 օր առաջ գյուղում նկատվել են գնչուներ։ Սակայն երեխայի կորելու օրը կասկածելի դեմքեր կամ դեպքեր չեն նկատվել գյուղում։ Ծնողները և պապիկը վստահ են, որ երեխային գողացել են։ Գետը ընկնելու վարկածը իրականում արդեն մաշվում է, մարդիկ սկսել են ավելի շատ հավատալ գողանալուն, քան գետը ընկնելուն։ Էքստրասենսների հայտարարությունները կորած երեխայի անհետացումից 1 շաբաթ հետո։ Համացանցում տարածվում է հետևյալը և նաև մեզ են շատ նամակներ ուղարկել, ասելով, որ էքստրասենսները գուշակել են երեխայի գտնվելու վայրը, իհարկե մենք դրան այդքան էլ լուրջ չենք վերաբերվել, որովհետև մինչև այս արդեն եղել են գուշակություններ, մարդիկ գնացել են այդ ուղղությամբ և որտեղ որ իրենց ասելով երեխաներ գտնվում, այնտեղ բնականաբար չի հայտնաբերվել երեխան։ Հիմա էլ նոր հայտարարություններ են անում տարբեր էքստրասենսներ, մեզ ուղարկեցին, ասեցին, որ ինչ-որ մի էքստրասենս ասել է, որ ինքը տեսել է հետևյալը, որ երեխան գնացել է գետի ուղղությամբ, բայց գետ չի հասել, ընկել է ինչ-որ մի փոս։ Եվ բնականաբար չեն ասում, թե կոնկրետ ինչ փոս է ընկել, ասում են թող ոստիկանները, փրկարարները այդ ուղղությամբ փոսեր ման գան ու ստուգեն ամեն մի փոս, ամեն մի թուփ, ամեն մի քար, բայց մենք վստահ ենք, որ այդ ամեն մի փոս ու քար հաստատ ստուգվել է եւ արվել է հնարավոր ամեն ինչ, որպեսզի երեխան գտնվի։ Մենք չգիտենք ծնողներն են դիմել էքստրասենսներին, որտեղ այս վիճակին մարդիկ ամեն մի քայլի կարող են գնալ, ամեն մի բանի կարող են հավատալ, միայն իմանան, թե որտեղ է իրենց փոքրիկը, բայց մենք վստահ ենք, որ ծնողները ոչ մեկի չեն դիմել եւ այս մարդիկ փորձում են իրենց վարկանիշը բարձրացնել։ Ինչու եմ այսպես ասում, որովհետեւ ոչ մեկի հայտարարություն ճիշտ դուրս չի եկել։ Եթե գիտեք որտեղ է երեխան, եկեք ձեր ոտքով քայլեք, գնացեք, գտեք ձեր ձեռքով եւ ամբողջ հանրությունը ձեզանից շնորհակալ կլինի եւ իհարկե ձեր վարկանիշը կբարձրանա, դուք կհամարվեք վանգայի նման գուշակներ։ Նշեցին, որ շատերի հայտարարությունները ոստիկանական աշխատակիցների եւ նաեւ փրկարար աշխատակիցների մոտ նյարդային արձագանք են ստացել, այսինքն փրկարարներին գնացել ասել են ստեղ լավ չէ գնայել, ընդ լավ չէ գնայել, էքստրասենսը ասել է ստեղ եկեք նայեք եւ այլն, փրկարարները ասել են, որ իրանք ամեն տեղ լավ նայել են եւ իրենք այսօր ամբողջ օրը աշխատում են, դրանից առաջ աշխատել են այդ ուղղությամբ, որ գտնեն երեխային, դրանից հետո միջև գտնելը աշխատելու են եւ այն մարդիկ, ովքեր որ ասում են, թե իրանք գիտեն տեղը, թող գան գտնեն երեխային։ Մենք չենք կարող ուղակի թերագնահատել այն աշխատանքները, որը տարել է փրկարար ծառայությունը։ Դա կլինի ուղակի ապերախտություն։ Փրկարար ծառայությունը իր կողմից իր հերթին հասարակության ներկայացուցիչները, որ իրանց բան ու գործը թողել են, գնացել են եւ փնտրում են երեխային, կեցեն նրան եւ բացի այդ էքստրասենսների թեմայից ուզում եմ նաեւ ասել հետեւյալը, մենք քրիստոնյա ազգ ենք, հայ առաքելական եկեղեցին ենք դավանում, բայց այնքան էքստրասենսներ խոսեցին, իհարկե միգուցե ուզում էին օգնել որոշները նրանցից իրենց ունակությունները օգտագործելով, բայց հիմնականում դե չի ստացվել, որտեղ եթե ստացվեր արդյունքը մեկն է երեխային գտնելը, եթե չեն գտել, ուրեմն ոչ մեկի արածը արդյունք չի տվել։ Ցավոք սրտի ամենայն հայոց կաթողիկոսը այս առիթով չխոսեց, որտեղ սա համայն հայությանն էր հետաքրքիր, մեծ արձագանք է ստացել, մեկ աղոթք հանուն այդ երեխայի տեղի չունեցավ եւ չեմ կարծում, որ այս դեպքը այդ երեխան քիչ արժեք ունի, բացի ինքը երեխա լինելուց ու այս կորելը անհետացումը ինքը նաեւ համազգային միավորման ինչ-որ մի բան ստեղծեց, որ մարդիկ
Հայաստանի տարբեր անկյուններից հավաքվեցին միտեղ մեկ նպատակի շուրջ օգնել մի ընտանիքի, որը կորցրել է իր երեխային։ Սա հայ ժողովրդի միասնության, հայ ժողովրդի մարդկային որակների մասն է խոսում, եւ պետք էր մի հատ աղոթք բարձրացնել հանուն այս երեխայի, եւ մենք կարծում ենք, որ ընդհանուր առմամբ հոգեվոր առաջնորդները նախատեսված են հենց այսպիսի դեպքերի համար, որ աղոթեն իրենց հայրենակիցների համար։ Եվ այսպես արհեստական բանականությունը պատասխանում է, թե ինչ է լինում երեխայի հետ, երբ որ նա ընկնում է գետը եւ ցավոք սրտի խեղդվում է։ Եթե գետը ավելի վարար է, բնականաբար տեսանելիությունը գետի հատակը կլինի գրեթե անհնարին։ Իսկ մենք այստեղ ունենք վարար եւ որոշ հատվածներում խորը գետ, որտեղ որ արդեն 9-րդ օրն է անցնում են փրկարարական որոնողական աշխատանքներ եւ արդյունքի չենք հասնում։ Հետաքրքիր է, թե ինչ է տեղի ունենում, եթե մենք վերցնում ենք հիմա այն վարկածը, որ երեխան գետն է ընկել, ապա ինչ կարող էր նրա հետ տեղի ունենալ, ոնց գտնել եւ որտեղ փնտրել։ Գետը անշնչացած մարմինը իջեցնում է հատակ եւ գետի հոսքը տանում է այնքան, մինչեւ որ չառնի ինչ-որ մի քարի, խողովակի, ինչ-որ մի ծառի եւ հնարավոր ցանկացած խոչընդոտի։ Այսինքն, եթե մարմինը չի բախվում ինչ-որ մի բանի, դա կարող է կիլոմետրերով գետի հետ հոսել։ Բայց մենք տեսնում ենք, թե ինչպես են աշխատանքներ կատարվում եւ մենք վստահ ենք, որ ամեն ինչ իրականացվում է բարձր մակարդակի վրա։ Ուղղակի սա արհեստական բանականության պատասխանն է, որը ներկայացնում ենք ձեզ։ Եվ շատ հետաքրքիր պատասխան տվեց, որ եթե նույնիսկ մի քանի օր, նույնիսկ մի շաբաթ եւ ավելի մարմինը չկարողանան գտնել, գալիս է ինչ-որ մի ժամանակ, այսինքն 15 օր հետո կամ 20 օր հետո ջուրը մարմինը բարձրացնում է վերև։ Հիմա մարմինը գտնվում է ջրի տակ։ Հետագայում մի քանի օր անցնելով մարմինը, եթե իհարկե ինչ-որ միտեղ այն լրված չէ, ապա ջուրը արդեն երեխայի տեղը կարող է բացահայտել։ Իհարկե սա ասում ենք այն վարկածը, որ երեխան ընկել է գետը եւ չենք ուզում ասել, որ սա միակ վարկածն է, որ երեխան կարող է մահացած լինել, մենք եւս չենք բացառում առևանգելու հանգամանքը, որովհետեւ ամեն ինչ իհարկե պատահում է այս կյանքում։